Թրամփի դեմ մահափորձը դեռևս ամիսներ առաջ կանխատեսելու, նրա շուրջ արկախված նոր վտանգների, նոյեմբերին կայանալիք ընտրությունների ելքի, և թե ով է իրականում կանգնած Թրամփի մահափորձի հետևում, բացառիկ կանխատեսումներով է կիսվել հայտնի աստղաբան Գայանե Սարգսյանը։ Նրա վարկանիշը շատ արագ, շատ այսպես կտրուկ տեմպերով աճ է գրանցում, դա Յուպիտերից է, Յուպիտերը բարեկեցությամբ ուրակ է, մինչև մյուս տարի հունիս ամիս երկվորյակում է գտնվելու, բայց այսպեսի մի բայց է նշել, որ ապրիլ և օգոստոս ամիսներին բարդ մոլորակային դիրքեր կան։ Եվ հենց այս ամսվա վերջ մարսը մոտակա հուլիսի 23-ի մոտակայքում մուտք է գործելու երկվորյակի կենդանակեր, դեռ այդ մոլորակային դիրքերը պահպանվում են մինչ սեպտեմբերի սկիզբ։ Եվ եթե ես նշել էի օգոստոս ամսին, օգոստոսը այդքան էլ հեռու չէր, մոտավորապես երկու շաբաթվա այդ ժամանակահատվածներ, թող զգուշանան նրա կողակիցները, նրա համախոհները, դեռ այդ մոլորակային դիրքերը պահպանվում են, ինչպես այդ բարդ մոլորակային դիրքերը ազդում էին նաև Իրանի վրա, այնտեղ այո, հստակ, նույնիսկ օրեր էի նշել, նախ նշել էի ապրիլի կեսին, հետո ասել էի 12-ը։ Դվորում պայթյունի մասին եղես։ Այո, հրդե, նշել էի հրդե, պայթյուն, և այնտեղ էլ կանխատեսման ժամանակ ասել էի, որ հյուսիսային Իրանում հյուսիսային ատրպատական նահանգ կա, բառացիորեն կարծեմ դուք ինձ հարցրեցիք, թե այսպես Ադրբեջանը ուղիղ հարձակում կգործի, ես նշեցի, որ ոչ, դա կախված կլինի միջանցքի հետ, քանի որ երկվորյակի կենդանակերպն է, այդտեղ ակտուալ և նաև այս օգոստոսի միջանցքի երթևեկության ճանապարհային այդ տարբեր միջպետական, նաև ներպետական այդ ճանապարհների հետ կապված հարցերը ակտուալ կլինեն։ Այո, այնտեղ եղավ, այնինչ է եղավ, պայթյուն էի նշել, լաբորատորիայի պայթյուն էր նաև, քանի որ Մարսը և Սատուրնը գտնում էին ձկներում, այդ ջրհեղեղներն էին, դրա մասին էլ ենք խոսել, դրանք բարդ մոլորակներ են, սիրելի Իլոնա, եթե նրանք դրական դիրքեր են ստեղծում իրար հետ, բարենպաստ դիրքեր, ապա դա օգնում է մարդկանց հաղթահարելու այդ ճգնաժամերը կամ հնարավորություններ տալիս, իսկ բարդ դիրքերի դեպքում ուղղակի խնդիրներ են, որոնք գալիս են յուրաքանչյուր անձին դեմ հանդիման, և ոչ միայն անձը, պետությունը, դա քաղաքը, ժողովուրդը, այդ ամենը կախված են տիեզերական ցիկլերի հետ։ Այո, դեռ Թրամփի քարտեզը լարումներ ունի, այնքանով է բախտը բերել, որ դեռ այդ բարդ դիրքավորումները չեն, հստակ կոնֆիգուրացիաներ չեն կազմել, և ես ուսումնասիրել եմ նրա քաղաքական իմիջը, մոտավորապես 6-7 ամիս առաջ էր, երբ ես սովորում էի այն բուհում, կառավարման հոգեբանություն, և քաղաքական իմիջը պետք է ուսումնասիրենք, շատ էքսցենտրինգ անձ, անսպասելի, անկանխատեսելի վարքով, գործելակերպով, բայց այս պահին հնարավորություններ ունի, բայց 100% չի, նա դեռ պետք է հաղթահարի օգոստոս ամսվա բարդ մոլորակային դիրքավորումները, այն ժամանակ կարող է կրկին լինել ինչ-որ ճանապարհատրանսպորտային պատահար, դա էլ կարող է լինել, դեռ այդ ցիկլը, այդ մոլորակային դիրքերը դեռ նոր են սկսում նրա կյանքում, իսկ մեր հետևորդներից երբ խոսել էի մեկ շաբաթ առաջ հանրային մեծ լսարանում, խոսել էի, որ Թրամփի դիրքերը բարելավում են, ինչ-որ մեկը գրել էր, որ մի ուրախացեք նրա համար, նրա քաղաքական հայացքները այլ են, սիրելիներս, այստեղ ուրախանալու կամ տխրելու առիթ ես չեմ գտնում, դրանք կանխատեսումներ են, որոնք կատարվում են, այդ ցիկլերը ազդում են գեոքաղաքական իրադարձությունների վրա, պետք է ուղղակի կարողանանք ճիշտ հաշվարկներ անել, բայց նմանատիպ իրավիճակ, այդպիսի կարևոր իրադարձություն նաև եղել է Դոնալդ Ռեյգանի հետ, դրա մասին երևի հաջորդիվ կխոսենք, հա՞։ Շատ լավ, Տիկին Սարգսյան, եւ մինչ խոսում ենք, քանի որ խոսում ենք Թրամփի մասին, այսօր գրեթե ամբողջ աշխարհին հետաքրքրում է, թե ով է կանգնած այս մահափորձի հետևում, ինչ են հուշում աստղերը այս առումով։ Գիտեք ինչներ հետաքրքիր, եւ իր մոլ իր մոտ Մարս մոլորակը
ամենաուժեղ մոլորակներից կամային որակները բնթագրող մոլորակը կամք, ուր գտնում է առուծի կենթանակերպում, էլիտան է, պլուտոնն էլ է առուծի կենթանակերպում, սիրելիորնա ես ձեզ ասեմ, որ մարդիկ ուղակի պատահական մեծ ֆինանսական կարողություններ չեն ունենում, դրանք ամրագրված են քարտեզներում, ինչով էր առանձնահատուկ Մարս Ուրան ցուլի կենթանակերպում. Մարս Ուրանը այս պահին այդ Մարսը, որը կամքի ագրեսիվության բացական դրսևորումը, այս պահին ուղիղ միացման հետ է, մեջ է Ուրանի հետ, Ուրանը անսպասելի իրավիճակների մոլորակը և ալկոհոլ աստղի հետ. Երկու տարբերակ կա, քանի որ Յուպիտերը երկվորյակում է, իսկ նա երկվորյակ է իր կենթանակերպի նշանով, դա կարող է լինել քաղաքական մեծ գովաստ. Նա ուղղակի շատ յուրահատուկ տվյալներ ունի, մյուս տարբերակը այնքանով, եթե հաջորդ տարբերակն, որովհետև երկվորյակը երկու նշան ունի. Ես մեր նախնական խոսակցության մեջ դա չաշխեցի, այսպես երկու տարբերակ է, կամ այս դիրքավորումից փրկվելը, այս մահապուցից փրկվելը այլ գոլ աստղի մասնակցությամբ ուղղակի շատ-շատ բարդ էր, որ ասեմ ծնվելը բախտավոր աստղի տակ։ Այսինքն հիմնականում երկու վարկած էր ըստ աստղաբանության։ Գանգստեր կարող է լինել ցուլի կենթանակերպում, բայց անկանոն հոգեվիճակ ունեցող Մարս Ուրանը, դա զենքն է, դա անսպասելի հարձակումն է, այլ գոլն էլ մահվան ամենաբարդ աստղերից մեկն է, բայց քանի որ Յուպիտերը, այն որ աստղաբանությանը հետևեք, սիրելի հետևորդներ, եւ միշտ նշում եմ, որ երբեմն ասում են այն գուշակցնի, չէ սիրելիներս, դա մոլորակային ցիկլեր կան, այս պահին Թրամփի կյանքը փրկեց Յուպիտերը երկորյակում, երբ արդեն 1 տարի է, հունվարից հետո մենք ասում ենք Յուպիտերը մայիսի 26-ին կմտնի երկորյակի կենթանակերպ եւ կօգնի նրանց, եւ այդպես էլ եղավ։ Հայտնի աստղաբանը բացահայտում է նաև Իրանի նորընտիր բարեփոխիչ նախագահ Մասուդ Փեզեշկյանի անձնական քարտեզը, նրա հակումներն ու Ադրբեջանի հետ քողարկված կապերը։ Ըստ այն տվյալների, որոնք Վիկիպեդիայում են, իր քարտեզը դիտարկել եմ, արևը կշարքի կենթանակերպում եմ, բայց առանց դիրքավորումների, առանց ասպեկտի է կոչվում, բայց Մարս և բարձրացող հանգույց հայեցաճյուրը կենթանակերպում եմ, պետական ադմինիստրացիվ համակարգում աշխատելու համար հզոր կամք է պետք, մեծ կամային, այդպես ուժեղ կամային որակներ Մարսը հայեցաճյուրում, բարձրացող հանգույց հայեցաճյուրում, այս հնարավորություն նա ունի, բայց մենք ունենք հոկտեմբերի 2-ի երեկոյան ժամերի 23:00-ի մոտակայքում, հոկտեմբերի 3 խավարում, սիրելի Իլոնա, նրա քարտեզը բարդ մոլորակային դիրքեր է ընդունելու, քանի որ Մարսը այցելջուրում է, այդ խավարման ժամանակ Մարսը դիեզերքի լինելու է խեցգետնի կենթանակերպում, հուսանք, որ նման մի իրավիճակ նրա հետ չի լինի, ինչպես որ Թրամփի դեպքում, բայց 6 ամսվա, այո, ինչպես Թրամփի դեպքում, կամ դա 6 ամսվա կտրվածքով կարող է լինել, որովհետև խավարումները իրենք 6 ամսվա պարբերականություն ազդեցության այդ շրջաններ ունի, բայց նաև մենք ունենք լուսնի խավարում, դա սեպտեմբերի 18-ի մոտակայքում են, այդ ժամանակահատվածը փաստորեն սեպտեմբերի 18-ից մինչ հոկտեմբերի 2-3 խավարումը մոտ 10 օր առաջ, 10 օր հետ։ Բարդ դիրքեր կան։ Եվ ինչպես նախորդ կանխատեսումներում Իրանի մասին մենք այսպիսի մտահոգություններ, մտորումներ ունենք, սիրելի Իլոնա, նշում եմ, որ նա ատրպատականից է, չէ՞։ Այո։ Եվ Ադրբեջանը այն ժամանակ էլ ասեցի, որ ուղիղ ազդեցություն կարող է ունենալ, ուղիղ կոնֆլիկտ, բայց կփորձի հյուսիսային նահանգում, հյուսիսային այնտեղ Իրանում ապրող ադրբեջանցների միջոցով ներազդել ներքաղաքական իրադարձությունների վրա,
Ես կարծում եմ, որ հենց դա է, եւ եթե անձնական քարտեզը, քանի որ գիտենք այնտեղ առաջնորդները մանավանդ մուսուլմանական, մամեդական երկրներում նրանք փակ է ինֆորմացիան, բայց աստղաբանություն հասկացող հանրույթին ասեմ, որ իր մոտ Լուսինը, Սատուրնը, Սև Լուսինը եւ Վեներան կարիճում են։ Պատկերացրեք, եթե կարիճը դա բանկերն են, դա հանրային գումարներն են, դա սեքսուալ ոլորտն է, դա կոռուպցիան է, իսկ Վեներա Լուսին այնտեղ Սև Լուսնի հետ։ Կապրենք, կտեսնենք այս մոլորակային դիրքերի մանրամասները հետագայում կբացահայտենք, այսքանը։ Բայց խավարումները իր համար կրկին ճակատագրական են լինելու։ Ինչպես, այսինքն սեպտեմբերի 18-ից հոկտեմբերի 2-ը ընկած ժամանակահատվածը։ Այո, նույն 18-ից 1-10 օր առաջ, այսինքն խավարումների միջանցքը 18-ից հոկտեմբերի 2-ն է, բայց 15 օր առաջ այդ ժամկետներից, 10-15 օր առաջ արդեն իսկ սկսում են ազդել։ Եվ նմանատիպ այսպիսի դիրքավորում եմ նկատում Ռոնալդ Ռեյգանի քարտեզում։ ԱՄՆ-ի 40-րդ նախագահը, հա, որը ջրհոս է եղել իր կենդանակերպով, ջրհոսի կենդանակերպի ազդեցության տակ, որը պետք է զբաղվեր աստղաբանությամբ, նաև նա եղել է դերասան, կոմիկ դերասան, ճիշտ է։ Այստեղ տվյալները, որ ես բացեմ, հիմա ավելի հեշտ կխոսեմ, սա Թրամփին էր։ Ինչ է կատարվում։ Նրա կինը Նենսին ունեցել է աստղաբան, որի հետ շատ ջերմ հարաբերություններ են եղել, եւ նրա երթմնակալության օրը այդ աստղաբանը ուղակի խորուրդ չի տվել։ Դա եղել է 81 թվի մարտի 30-ում։ Այդ իսկ օրվանից, երթմնակալության օրվանից, երբ նրա վրա մահափորձ են կատարել, նա բոլոր կարևոր իրադարձությունները, բոլոր հանդիպումները, դեպատները, եւ որ պայմանագրեր են կնքել, նա անպայման ոչ թե նա է խորթակցել, այլ կինը, եւ օրը մի քանի անգամ հեռախոսազրույց են ունեցել աստղաբանի հետ, հստակ ցուցումներ են ունեցել, նույնիսկ նշում են, որ այդ ժամանակահատվածում, որքան հիշում եմ, Գորբաչովի հետ այդտեղ բանակցություններում օրերը հստակ հաշված են եղել աստղաբանների կողմից։ Աստղաբանը ստացել է $3000 աշխատաված իր այդ, նա եղել է Սպիտակ տան աստղաբանը, եւ այդ ընթացքում այսպես պապարացիները եւ քննադատական մեծ այնտեղ հրապարակումներ են եղել, որ Սպիտակ տանը ղեկավարում է աստղաբան։ Բայց դա այնպես չի եղել, որտեղ հենց այդ նույն աստղաբանը նրան ասել է, որ այդ օրը, ուղղակի առավոտյան 5-ն է եղել, որքան հիշում եմ, բայց այդ օրը գործել է Մարս, Սատուրն, Բարդ մոլորակային դիրքավորում, ամենա դաժան դիրքավորումներից մեկը, խոյ եւ կշեր կենթանակերպում։